Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Առաջիկա մեկ ժամվա ընթացքում կամփոփենք լրատվական օրվա մի քանի կարևոր իրադարձությունները։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգող Ռիչարդ Նեֆյուին. Փաշինյանը կարևորել է կոռուպցիայի դեմ պայքարում և ժողովրդավարական ինստիտուտների զարգացման ուղղությամբ ամերիկյան վարչակազմի հետ սերտ համագործակցությունն ու դրա շարունակականությունը։ Փաշինյանը նշել է, որ հակակոռուպցիոն քաղաքականությունը և բարեփոխումների օրակարգի առաջմղումը Հայաստանի կառավարության առաջնահերթությունն է և գործադիրը հետևողականորեն շարժվում է հակակոռուպցիոն մեխանիզմների զարգացման և ինստիտուտների արդյունավետության բարձրացման անուղությամբ։ Ռիչարդ Նեֆյուն նշել է, որ Սպիտակ տան վարչակազմը շարունակելու է աջակցությունը Հայաստանի կառավարությանը ժողովրդավարության ամրապնդման, արդարադատության ոլորտում բարեփոխումների արդյունավետ իրականացման և կոռուպցիայի դեմ պայքարում։ Պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգողի խոսքով Վաշինգտոնը բարձր է գնահատում վերոնշյալ ուղղություններով Հայաստանի կառավարության իրականացրած քայլերը։ Ռիչարդ Նեֆյուն երեկ է ժամանել Հայաստան, այցելելու է նաև Վրաստան քննարկելու կոռուպցիայի դեմ պայքարի արկաջանքերն ու մարտահրավերները և բացահայտելու հետագա համագործակցության ոլորտները։ Հետաքրքիր է, որ ամերիկացի հակակոռուպցիոն բարձրաստիճան Պաշտոնյան չի այցելում Բաքու այն դեպքում, երբ ռեգիոնում կոռուպցիայի կենտրոնը անկասկած Ադրբեջանն է։ Բայց դա թերևս պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանի հետ հարաբերության, Ադրբեջանի ուղղությամբ քաղաքականության առումով Վաշինգտոնը շեշտադրում չի անում ժողովրդավարության օրենքի գերակայության կոռուպցիայի դեմ պայքարի վրա։ Հայաստանի և Վրաստանի պարագայում այլ է, և այդ հանգամանքը արտացոլվել է նաև այսպես ասած ժողովրդավարության վեհաժողովի շրջանակում, որ ամերիկյան վարչակազմը կազմակերպել է արդեն երկու անգամ, դրանց հրավիրելով միայն Հայաստանին ու Վրաստանին։ Այդ հանգամանքը, սակայն, բոլորովին չի նշանակում, որ նահանգների համար Երևանն ու Թբիլիսին ունեն առավել մեծ նշանակություն և արժևորում, քան Բաքուն։ Ավելին, հենց այն հանգամանքը, որ Բաքվի հետ հարաբերությունները նահանգները կառուցում է առանց ժողովրդավարական արժեքների ու բաղադրիչների շեշտադրման ծանրության, վկայում է, որ Ադրբեջանն ունի այնպիսի նշանակություն, որ Վաշինգտոնը ձեռնպահ է մնում ժողովրդավարության օրենքի գերակայության հարցերի առնչության պեական ճնշումներից և դրանց մասին հիշեցնում թերևս միայն արարողակարգային կամ ժանրի կանոնի տրամաբանությամբ։ Ներկայում Հայաստան և Վրաստան կատարվող այցերը թերևս ունեն ռևիզիայի նշանակություն։ Ընդ որում, ոչ միայն երկու երկրների հետ նահանգների հարաբերության օրակարգերի իմաստով, այլ նաև ռեգիոնալ իրողությունների, այլ կերպ ասած, միջազգային օրակարգի։ Հայաստանում և Վրաստանում հակակոռուպցիոն օրակարգը Վաշինգտոնի համար այս պահին միջազգային քաղաքականության մի գործիք է, որքան էլ առերևույթ հեռու է այդպիսի ձևակերպվածությունից։ Հայաստանի համար կարևորն իհարկե կոռուպցիայի դեմ պայքարի գործնական առաջընթաց ապահովելն է, դրա համար օգտագործելով նաև արտաքին գործոնները։ Կոռուպցիան Հայաստանում ազգային անվտանգության հարց է հրճակել դեռևս Սերժ Սարգսյանը իր նախագահության շրջանում։ Անշուշտ հրճակումներն ու կոռուպցիայի դեմ պայքարը տարբեր բաներ են, սակայն կասկածից վեր է, որ Հայաստանում այսօր էլ բավականին շոշափելի են կոռուպցիոն ռիսկերը և դրանց տարբեր պաշտոնյաների ներիշխանական տարբեր շրջանակների առնչությունը։ Բանն այն է, որ Հայաստանում կառավարման համակարգն իր որակներով ոչ թե փոխվել է անցնող հնգամյակի ընթացքում, այլ պարզապես ենթարկվել բազմազան տրանսֆորմացիայի։ Մեծ հաշվով տրանսֆորմացիայի են ենթարկվել նաև կոռուպցիոն ռիսկերը, որովհետև Հայաստանում առ այսօր իրականացված չեն տնտեսական ու քաղաքական համակարգային ռեֆորմներ, որոնք ազդեցություն են թողնում արդեն օջախային մակարդակներում, այդ թվում կոռուպցիայի դեմ պայքարի հարցում։ Պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգողն այսօր հանդիպել է Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանին, ներկայացրել է կոմիտեի գործունեության հիմնական ուղություններն ու առաջնահերթությունները, անդրադարձել կոռուպցիայի դեմ պայքարում արձանագրված արդյունքներին, նշելով, որ 2022 թվականի համեմատ 2023 թվականին կոմիտեի վարույթում քննված և մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված գործերի թիվն աճել է 98.8%, իսկ դատի տրված
անձանց թիվը 96.5%-ով, ինչը պայմանավորված է կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետության բարձրացմամբ եւ բացահայտումների աճով. Richard Nephew-ն ընդգծել է կոռուպցիայի դեմ պայքարում միջազգային համագործակցության կարևորությունը, հաշվի առնելով, որ կոռուպցիան ինքնին միջազգային մակարդակի համընդհանուր խնդիր է, որը լուծելու համար համատեղ կամք եւ ջանքեր են պահանջվում. Ամերիկացի պաշտոնյան երեք հանդիպել էր ներքին գործերի նախարարին, բարձր է գնահատել ընթացող բարեփոխումները, հենվելով նաև միջազգային կառույցների հարցումների արդյունքների վրա. Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն էլ անդրադարձել է գլխավոր դատախազությունում 2020 թվականին ձևավորված ապօրինի ծագում ունեցող ուղղակի բռնագանձման գործերով վարչության աշխատանքներին եւ գրանցված արդյունքներին։ Գլխավոր դատախազը պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգողին տեղեկացրել է, որ ներկայում հակակոռուպցիոն դատարանում քննվում է ապօրինի ծագում ունեցող ուղղակի բռնագանձման վերաբերյալ 94 հայցադիմում, որոնցով գլխավոր դատախազությունը պահանջում է հոգուտ Հայաստանի բռնագանձել շուրջ 1100 անշարժ եւ 210 շարժական գույք, շուրջ 280 իրավաբանական անձանցում մասնակցություն, ինչպես նաեւ ավելի քան 510 միլիարդ դրամ։ Ըստ գլխավոր դատախազի ունենք նաեւ հաջողության պատմություններ, հաստատված հաշտության համաձայնությունների տեսքով, որոնցով Հայաստանին է փոխանցվել 6 անշարժ եւ 1 շարժական գույք, ինչպես նաեւ շուրջ 80 միլիոն դրամ։ Հայաստանում կոռուպցիան արմատախիլ անելու հարցերը Միացյալ Նահանգների համար էական են մեկ այլ առումով եւս։ Տասնամյակներ շարունակ հայաստանյան կորումպացված իշխանավորները, պաշտոնյաները իրենց ունեցվածքի մի մասը տեղափոխել են արտերկիր, այդ թվում Միացյալ Նահանգներ։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը դեռ 2022 թվականին Facebook-յան էջում գրել էր, թե Միացյալ Նահանգներում ահռելի հայկական կապիտալ է կուտակված։ Դերևս Տեր Պետրոսյանի կառավարման վերջին շրջանի պաշտոնյաններ, բայց առավելապես Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նախագահության 20 տարիներին Հայաստանում բարձրաստիճան պաշտոնյաններ, վարչապետներ, փոխվարչապետներ, նախարարներ, փոխնախարարներ, պատգամավորներ, դիվանագետներ, դատավորներ, մարզպետներ, քաղաքապետներ, ոստիկաններ, ԱԱԿ-ներ, Պետեկամուտների կոմիտեի ղեկավար, տեղական մարմինների ղեկավարներ եւ աշխատակիցներ, դատախազներ, քննիչներ, Հայաստանի գրեթե բոլոր պետական գերատեսչությունները ներկայացնող նախկին պաշտոնյաներն ու նրանց զավակները բույն են դրել նահանգներում, առավելապես հարավային Կալիֆոռնիայի շրջաններում։ Փողի մեծ մասն անշարժ գույքի մեջ է, շքեղ առանձնատներ, հյուրանոցներ, ռեստորաններ, առևտրային կենտրոններ, որոնց վարձակալությունից ստացվում են ահռելի եկամուտներ։ Ըստ Բաբաջանյանի ամերիկյան պատկան մարմինների խնդրանքով իր հետ հանդիպման ժամանակ պարզ է դարձել, որ օրինակ Գլենդելի ամենաբանուկ եւ ամենաթանկ ամերիկանա կոչվող կենտրոնում հայաստանցի նախկին պաշտոնյաները, այդ թվում Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը, մի քանի միլիոն դոլարի հասնող բնակարանների սեփականատերեր են, որոնց մեծ մասը տրված է վարձակալության։ Նախկին դատավորներից մեկը Լոս Անջելեսի ամենաթանկ Բևերլի Հիլս քաղաքում հսկայական բիզնես կենտրոն է կառուցում, իսկ Հարութ Փամբուկյանը միլիոնավոր դոլարների հասնող թանկարժեք ավտոմեքենաների պարկ ունի։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահը նշել էր, թե այդ ամենն ամերիկյան իշխանությունների համար դեռևս շատ նախնական ուսումնասիրության նյութ է։ Այս կապիտալը դիտարկվում է որպես կոռուպցիայի կազմակերպված հանցավորությունը խթանող փող։ Հայաստանի բանակի, մեր երկրի պաշտպանունակության, դիմադրողականությունն ապահովող կարողությունների ահռելի մասը տեղափոխվել է Միացյալ Նահանգներ։ Հիշեցնենք, Միացյալ Նահանգների արդարադատության նախարարությունը քրեական գործ է հարուցել Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի շքեղ առանձնատան գործով։ Այդ առանձնատունն այսօր էր դրվել է վաճառքի, իսկ գինը 63 միլիոն դոլարից նվազել է մինչև 39.7 միլիոն դոլար։ Թանկարժեք թաղամասի այդ տունը Խաչատրյանները կառուցել են 2017 թվականին մինչև այդ քանդելով նույն տարածքում գտնվող եւ 1927 թվականին կառուցված առանձնատունը։ Նախկին բարձրաստիճան պաշտոնյայի որդիներին պատկանող ընդհանուր անշարժ գույքի մակերեսը 5224 քառակուսի մետր է, իսկ նոր առանձնատան տարածքը 3126 քառակուսի մետր։
Երկարկանի վիլան ունի 11 ննջասենյակ, 27 լոգասենյակ, զուգարան, ճաշասենյակ, ընտանեկան սենյակ, սպասավորների սենյակներ, տնային կինոթատրոն, գրադարան, մեդիա երաժշտական սենյակ, հանգստի սենյակ, գրասենյակ, գինու մառան, նկուղ, ավտոտնակ, լվացքատուն, բակում կա լողավազան. Տունը վաճառքի հանելուց շատ չանցած 2022-ի մայիսին Միացյալ Նահանգների Արտարադատության Նախարարությունը, որը ղեկավարում է այդ երկրի գլխավոր դատախազը, Խաչատրյանների գույքը բռնագանձելու հայց էր ներկայացրել Կալիֆոռնիայի կենտրոնական շրջանի դատարան, հայցը պաշտպանում են ամերիկացի դատախազները. Ամերիկյան կողմը գտնում է, որ Խաչատրյանները 2011-ին գույքը ձեռք են բերել անօրինական միջոցներով։ Խոսքը գործարար Գագիկ Ծառուկյանի Մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնորեն Սեթրակ Արուստամյանի կողմից 2011 թվականին Խաչատրյաններին տրված 22 միլիոն 401 հազար դոլարի մասին է, որը հայ ու ամերիկացի իրավապահները համարում են կաշառք, իսկ Արուստամյանն ու Խաչատրյանները դա անվանում են փոխառություն։ 2018 թվականի հեղափոխությունից հետո վարչապետն ու իր թիմը բազմիցս հայտարարել են, թե Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա։ Սա վկայում է, որ մեր քաղաքական դիրքորոշումը, որ մեր պայքարը կոռուպցիայի դեմ լինելու է ան կոմպրոմիս, շարունակում է այդպես մնալ։ Հայաստանում համակարգային կոռուպցիա, ես հաստատում եմ, որ չկա։ Ինչու? Որտեվ հենց համակարգային կոռուպցիա եթե լիներ, այդ բացահայտումները չեն լինի։ Որտեվ այդ համակարգային կոռուպցիան պիտի նշանակեր, որ ես դրանից փայ ունեմ։ Այն բոլոր մարդիկ, ովքեր բացահայտում են, եթե ընդ որում եկեք պայմանավորվենք, որևէ մեկի անմեղության կանխավարկածը չի կարելի խախտել։ Սա մենք խոսում ենք տեսական իրավիճակների մասին, որոնք դեռ դատարանում կքննվի, կհիմնավորվի, չնայած իմ համոզմունքն այն է, որ այսօր իրավական համակարգում պատասխանատվությունը այնքան մեծ է, որ որևէ մեկը իր վրա պատասխանատվություն չի վերցնի հորինված գործ ստեղծել, հարուցել եւ այլն եւ այլն։ Բացի այդ, բացի պատասխանատվությունը, ես չգիտեմ, դուք ինչ տպավորություն ունեք, այս շենքում լինելու ամենամեծ դերությունը դա է, որ երբեմն հնարավոր չի լինում կամ շատ դժվար է լինում կյանքին նայել դրսի հայացքից, այսինքն այս պատուհանից ներս եւ այս պատուհանից դուրս, բայց ես չգիտեմ, դուք ինչ տպավորություն ունեք, բայց ես ասել եմ մի քանի առիթով, այսօր Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկի դեմ գործ սարքել հնարավոր չի, ուղղակի հնարավոր չի, բազմաթիվ պատճառներով։ Այդ պատճառներից մեկը, բազմաթիվ պատճառներից մեկը նաև նա է, որ նախ մեր իշխանությունը իսկապես առաջնորդվում է արժեքներով, ինչքանով հաջող, ինչքանով անհաջող, այդ երկրորդ խնդիրն է։ Այս արտահայտության շուրջ կա բանավեճ, իրավիճակը անշուշտ համեմատելի չէ նախկին կառավարող համակարգի հետ, բայց արդյոք քանի տարի պետք է չափիչը լինի նախկին համակարգը, այլ ոչ թե սահմանենք նոր նշաձողեր և չափենք իրավիճակը դրանցով, որպեսզի ունենանք առաջընթացի ավելի ուժեղ խթաններ։ Առավել ևս, որ ավելի ու ավելի հաճախ են հայտ գալիս օրինակներ, որոնք առնվազն տալիս են մտահոգության և զգոնության տեղիք։ Ըստ ոլորտի մասնագետների, Հայաստանում չկա կոռուպցիայի դեմ համակարգային պայքար։ Կոռուպցիայի դեմ պայքարը չպետք է ունենա լոկ, այսպես ասած, իրավական բաղադրիչ, երբ ամեն օրինակ կամ ահազանգ կհայտնվի իրավապահ համակարգի տիրույթում ու կարժանանա համապատասխան իրավական գնահատականի հետագա ընթացակարգով, ինչպես սահմանված է օրենքով։ Կոռուպցիայի դեմ համակարգային պայքարը պետք է ունենա նաև և հատկապես արժեքային բաղադրիչ, երբ պայմանական իմաստով, թղթերով ամեն ինչ կարգին կարող է լինել, բայց կարգին չլինել արժեքային դաշտում։ Այսպես ասած, առաքելության փիլիսոփայության առաջնորդվող վերնախավը պետք է սահմանի արժեքային, բարոյական, առավել բարձր նշաձողեր, քան նույնիսկ թղթայիններն են։ Եվ այս պահին զրուցելու եմ քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարև
Միացյալ Նահանգների պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգողը 3 ժամանել է Հայաստան, այցելելու է նաև Վրաստան։ Հիմնականում քննարկելու է կոռուպցիայի դեմ պայքարի արկաջանքերն ու մարտահրավերները եւ բացահայտելու է հետագա համագործակցության կարելի ասել ոլորտները ուղությունները։ Հետաքրքիր է, որ ամերիկացի հակակոռուպցիոն բարձրաստիճան պաշտոնյան չի այցելում Բաքու այն դեպքում, երբ պարզիցել պարզ է, որ ռեգիոնում կոռուպցիայի կենտրոնը անկասկած հենց Ադրբեջանն է։ Ինչու, հասկանանք, որն է պատճառը, համեցեք։ Կարծում եմ, պատճառը դուք նշեցիք արդեն, առաջին իհարկե Հայաստանը, Վրաստանը իրենց հենց արժեքներում եւ իրենց քաղաքականության մեջ նաեւ ընտրել են արևմտյան բարեփոխումների ճանապարհով սարգանալու այդ գործընթացը, բացի եթե մենք նայենք ինչ որ աշխարհաքաղաքական գործընթացների, հա, որ մենք տեսնենք, որ ԱՄՆ-ի եւ Ադրբեջանի հարաբերությունների մեջ որոշակի լարվածություն կա, բայց բացի դրանից նաեւ այդ արժեքները Ադրբեջանում տիրող էլիտան, հա, վարչակարգը եւ նախագահը չեն ընդունում, նրանք չեն փորձում ինչ-որ բարեփոխումներ իրականացնել։ Ընդհակառակն մենք տեսնում ենք, որ վերջին օրերին, շաբաթներին ռեպրեսիաները անդիմության նկատմամբ ավելի են ուժեղանում, այսինքն նաեւ Իլհամալի եւ իշխանությունը կարծես այլևս այն մտավախությունները, որոնք այն նախկինում, ինքը միշտ այդ մտավախությունները Արցախի թեմայի հետ կապված, իսկ ինքը հիմա տրիումֆատորի, հա, այսպես ասած, հաղթանակած առաջնորդի դերն է շահագործում եւ դրանով ինչ-որ բոնուսներ հա քաղաքական աշխատում, ինքը շահագրգռված է ինչ-որ բարեփոխումների մեջ, ադրբեջանական էլիտան դրանց մեջ շահագրգռված չէ եւ կարծում եմ նույնիսկ Ադրբեջանի, եթե ԱՄՆ-ի իշխանությունների եւ տարբեր վարչությունների կողմից հետաքրքրություն լիներ Ադրբեջանում ինչ-որ հակակոռուպցիոն պայքար սկսելու կամ աջակցելու Ադրբեջանում, դրանք ոչ մի ձևով չեն աջակցի, այսինքն դա անիմաստ ինչ-որ գործընթաց կլիներ, բայց նման քայլերը մենք տեսնում ենք ընդհանրապես այս վերջին 2020 թվականի պատերազմից հետո նաև հայ-վրացական հարաբերությունների կարծես բոլոր քաղաքական այն լարվածությունները, որոնք այն նաև Վրաստանը դարձում էր Հայաստանը որպես մի երկիր, որը խախտել է ֆորմալ առումով հարևան երկրի տարածքային ամբողջականությունը, հա, Արցախի հարցում, քանի որ ինքն ուներ ներքին խնդիրները Աբխազիայի եւ Հարավային Օսիայի հետ կապված, ինքը Հայաստանը որոշ առումով նույնականացնում էր Ռուսաստանի հետ որպես ագրեսոր երկիր, նաեւ մենք ունենք պատմական որոշակի լարվածություն հայ-ռուսական հարաբերություններում, բայց վերջին 3 տարիներում, երբ որ Ադրբեջանը ավելի ագրեսիվ դարձավ եւ լուծելով Արցախի հարցը պաստորեն չկանգնեց իր այդ ագրեսիվ քաղաքականությունը, կարծում եմ Վրաստանի էլիտան, վրացական էլիտան եւ բնակչության մասը իհարկե ավելի դանդաղ, որովհետեւ դա որոշ ժամանակ է պահանջում, ավելի հստակ են դիտակցում, որ տարածաշրջանում Հայաստանը գրեթե պատմական դաշնակից է, հա, ինքը զուտ Հայաստանի գոյությունը արդեն Վրաստանի նույնպես գոյության եւ կայունության կարևոր գործոններից մեկն է, եւ հայ-վրացական հարաբերությունները սա ինչ որ պատմական փուլ է, որտեղ իմ կարծիքով մենք անցնելու ենք ինչ որ հաջորդ քայլերի, հա, եթե մեր տարածաշրջանում ինչ որ փոթորկային զարգացումներ չլինեն, եւ նաեւ Ամերիկան փորձում է ինչ որ ձեւով այսպես մանր քայլերի քաղաքականությամբ նաեւ կոնսոլիդացնել այս տարածաշրջանում իր պոտենցիալ դաշնակից երկրներին, հա, դաշնակից տարբեր իմաստներով, որովհետեւ մենք հասկանում ենք, որ Հայաստանի պարագայում կային բազմաթիվ պարտություններ այս հարցում։ Ինձ կարծիքով այսքան։ Այսինքն, մի բան հստակ է, Միացյալ Նահանգների համար Երևանն ու Թբիլիսին ունեն առավել մեծ նշանակություն եւ արժեվորում, քան Բաքուն։ Դուք ժողովրդավարությունը եւ մի շարք այլ արժեքներ մատնանշեցիք, նաեւ ես իմ խոսքում, եւ Հայաստանում եւ Վրաստանում հակակոռուպցիոն օրակարգ Վաշինգտոնի համար արդյոք կարելի ասել միջազգային քաղաքականության գործիք է։ Դե Ամերիկայի ընդհանրապես քաղաքականության խսարը պատերազմի տարիներին էր դա ձևավորվել, որ ժողովրդավարությունը եւ ժողովրդավարության հետ կապված այլ արժեքները, դրանք, այսպես ասած, արևմտյան աշխարհի եւ արևմտյան աշխարհի առաջնորդի Ամերիկայի բրենդներից էին, եւ դրանց տարածումը
սատարում ու աջակցումը, նաև այդ քաղաքականության ամերիկյան դրսևորումներից մեկն էր։ Դա շատ կարևոր իրականում գործոն է ու բարդ գործոն է, բացի բարեփոխումներից ֆորմալ առումով, դուք նշեցիք արժեքների և սերնդափոխություն, այսինքն պաշտոնյաների դաստիարակության խնդիրը, եւ այլն եւ այլն, բայց իհարկե եթե միայն դրանով բավարարվի, դա պատշաճ, ոչ պատշաճ է, այսինքն բավարար չէ, այստեղ ավելի լուրջ միջամտություն է պետք արևմտյան աշխարհի կողմից։ Մենք այդ ճգնաժամը տեսնում ենք հատկապես ԱՄՆ-ի քաղաքականության մեջ, կապված Ուկրաինայի հետ, կարծես Ամերիկայի ընտրությունները նույնպես բավականին անորոշ են եւ տագնապալի են այս հարցերում, ոչ թե ով կհաղթի եւ ինչպես կփոխի այդ քաղաքականությունը, որովհետեւ ամերիկյան քաղաքականության մեջ այդ իզոլյացիոնիստական, այսինքն մեկուսացման, հա, այդ քաղաքականության միտումները կարծես ավելի են ուժեղանում, բայց եթե Ամերիկան ցանկանում է պահպանել իր դերը որպես միջազգային հարաբերությունների վճռորոշ խաղացողի եւ երկրի, ինքը պետք է ավելի ակտիվ ներգրավի ոչ միայն այս հարցերում, կոռուպցիայի դեմ պայքարի, այլ նաեւ անվտանգային հարցերում ավելի լուրջ ներդրում պետք է ակնկալել, հա, ու իմ կարծիքով հիմա այդ քայլերը բավարար չեն, այսինքն շատ դանդաղ են քայլում որոշակի ուղղությամբ, այդ միտումը մենք տեսնում ենք, որ գնալով հայ-ամերիկյան հարաբերությունները փոփոխում, դրանց բնույթը փոփոխվում է, եւ նաեւ տարածաշրջանում որոշ միտումներ ենք մենք դիտում, բայց դրանք շատ դանդաղ են փոխվում, իսկ այն մարտահրավերները, որոնք կան, նրանք ավելի արագ են զարգանում, եւ մենք տեսնում ենք դա թե Ռուսաստանի կողմից, թե վերջերս այսօր նաև Իրանն է ռմբակոծել ինչ-որ Ամերիկայի դեսպանատան շրջակայքում օբյեկտներ Հայ-Իրաքի տարածքում, եւ որոշակի անկայունության այդ օջախները գնալով աճում են, սա շատ վտանգավոր է, եւ դրան ավելի կտրուկ եմ կարծիքով լուծումներ են հարկավոր, որոնց արևմտյան էլիտաները դեռ պատրաստ չեն կամ շատ դանդաղ են այդ լուծումները գտնում։ Այս առումով իհարկե նաև Հայաստանը պետք է այդ ինչ-որ լուծումներ իր կողմից առաջարկի, համագործակցության մոդելներ գտնի եւ միշտ ինչ-որ սենց ագրեսիվ քաղաքականություն վարի այդ առումով, որովհետեւ մենք շահագրգռված ենք, ավելի շատ ենք դրանով շահագրգռված, եւ ոչ միայն մենք, այլ այդ խորհրդային գրեթե բոլոր երկրներ, հա, այդ խորհրդային տարածաշրջանի, արևելյան Եվրոպայի եւ այլն, այսինքն սա շատ կարեւոր հիմա գործընթաց է, եւ այստեղ նաեւ մենք պետք է չնայենք, որ ինչ որ գործընթացներ ավելի խոշոր խաղացողների կան, եւ մենք ինչ որ դեր չունենք, հա, դրանց մեջ, ինչ որ ակտիվ պետք է մեր շահերը նաեւ տարբեր լծակներով եւ տարբեր խողովակներով փորձել հասցնել այդ թե ԵՄԱ Եվրոպական միության մեր համագործակցող երկրներին, հատկապես Ֆրանսիային, թե ԱՄՆ-ին։ Ես խոսքում իմ նշեցի, որ Միացյալ Նահանգներում է գտնվում նաև այն մեծ հսկայական կապիտալը, որոնք նախորդ տարիների ընթացքում կուտակել են նախկին իշխանության մի շարք ներկայացուցիչներ, նախարարներ, վարչապետեր, փոխվարչապետեր, դատախազներ եւ այլն։ Հայաստանում կոռուպցիան արմատախիլ անելու հարցերը Միացյալ Նահանգների համար էական են նաեւ ինչ որտեղ հենց այս առումով։ Իմ կարծիքով ընդհանրապես աշխարհում շատ լուրջ ճգնաժամ կա արևմտյան արժեքների եւ արևմտյան այդ մոդելի հապետականության հետ կապված, եւ այդ ռեակցիան, որ կա երրորդ աշխարհում, գնալով ուժեղանում է, մենք գիտենք, որ ռուսական շատ ուժեղ քարոշչությունը կա այդ մոդելի դեմ, որ դա էֆեկտիվ չէ, եւ իրենք ավանդույթների մասին են խոսում եւ այլն, եւ այլն, փորձում են շահարկել այն բաները, որոնք ավելի հարազատ են, հա, մարդկանց ավելի լավ ծանոթ են, եւ Ամերիկան իհարկե լուրջ մարտահրավերներ ունի ապացուցելու, որ դրանք իսկապես կարևոր են եւ որ այդ մոդելը աշխատող է։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մի քանի օրինակներ կային, որտեղ նա վառապացուցել էր, եւ այդ օրինակները հետո գրքն օրինակում էին մյուսները, դա Ճապոնիայի օրինակներ, Հարավային Կորեայի օրինակներ, ոչ եվրոպական երկրներում, ու նաեւ իհարկե արևմտյան Գերմանիայի օրինակներ, մենք գիտենք, որ 1990 թվականին, երբ որ փլվեց Բեռլինի պատը, արևմտյան եւ արևելյան Գերմանիայի տնտեսական եւ բազմաթիլ այլ ցուցանիշներով նրանք հսկայական տարբերություն ունեցող երկրներ էին,
Եվ իհարկե հիմա այս բանը չկա, այս բանը չի, արդեն մարդիկ այդ օրինակների քանակ ավելի քիչ է եւ ռեակցիան գնալով ուժեղանում է։ Մենք գիտենք Եվրոպայի Հունգարիայում դա շատ ուժեղ մեր տարածաշրջանում իհարկե Ռուսաստանն է, նաեւ իսլամական աշխարհում տարբեր շարժումներ կան, հակաամերիկյան, Չինաստանի օրինակը կա, որտեղ կարծես ինչ որ ոչ ժողովրդավարական մոդել է, որը կարող է էֆեկտիվ լինել, բայց իրականում իհարկե իմ կարծիքով դա տուպիկային մոդելներ են, այդ բոլոր մոդելները, եւ իհարկե Ամերիկան ավելի լուրջ պետք է ջանքեր գործադրի, որ այդ ռեակցիան չհաղթի, հակառակ դեպքում դուժելու է համաշխարհային տնտեսությունը եւ բոլորն են դուժելու, հա։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Ստերություն։ Մեր հեռուստատողներին հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանի հետ։ Շարունակենք և անդրադառնանք մեկ այլ կարևոր թեմայի։ Հնդկաստանի արտգործնախարար Սուբրամանյամ Զայշանկարը ժամանել է Թեհրան և առանձին հանդիպումներ ունեցել Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանի և ճանապարհների ու քաղաքաշինության նախարար Մեհդադ Բազերփաշի հետ։ Իրանի և Հնդկաստանի արտգործնախարարների համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում Աբդուլլահյանը հայտնել է, որ խոսել են երկու երկրի տնտեսական համագործակցության, ռազմավարական կապերի, Չաբահար նավահանգստի զարգացման, Հյուսիս-Հարավ-Տարանցիկ ճանապարհի և երկու ժողովուրդների միջև հարաբերությունների զարգացման մասին, ինչպես նաև ընդգծել է երկկողմ համագործակցության զարգացման անհրաժեշտությունը։ Խոսելով Եմենում ռազմական նոր էսկալացիայի և Գազայի հատվածում պատերազմի մասին, Աբդուլլահյանը նշել է, որ թե Իրանը և թե Հնդկաստանը կարևորում են պատերազմի տարածումը կանխելու անհրաժեշտությունը։ Ջայշանկարը հայտնել է, որ հանդիպմանը քննարկել են երկու երկրի միջև ձեռք բերված նախագծերի և պայմանավորվածությունների առաջընթացն ու ընդգծել հարաբերությունների ընդլայնման համար առկա խոչընդոտների վերացումը, հավելելով, որ Հնդկաստանն ու Իրանը մտահոգված են տարածաշրջանում պատերազմի տարածմամբ։ Հնդկաստանի արտգործնախարարը նշել է, որ քննարկել են նաև զարգացումները Կովկասում և Ուկրաինայում։ Նա հայտնել է, որ պատրաստվում է հանդիպել նաև Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսիի հետ։ Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Մեհդադ Բազերփաշի հետ հանդիպմանը կողմերի միջև վերջնական պայմանավորվածություն է ձեռք բերվել Չաբահար նավահանգստի զարգացման վերաբերյալ։ Բազերփաշն առաջարկել է ստեղծել տրանսպորտային համատեղ հանձնաժողով երկու կողմերի միջև համագործակցությունն ընդլայնելու նպատակով։ Հնդկաստանի արտգործնախարարն ընդգծել է իր երկրի պատրաստակամությունը նոր ներդրումներ կատարել Իրանում տրանսպորտի և տարածման ոլորտում։ Օրեր առաջ էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը հանդիպել էր Հնդկաստանի նավահանգիստների, նավագնացության և ջրային ուղիների նախարարի հետ, քննարկել էին Հայաստանի և Հնդկաստանի միջև առևտրաշրջանառության ծավալների ավելացմանը, լոգիստիկ ենթակառուցվածքների ընդլայնմանը, Հնդկաստան-Իրան-Հայաստան առևտրային կապուղիներին վերաբերող մի շարք հարցեր։ Պայմանավորվածություններ ձեռք բերվել, նաև կոնկրետ քայլեր ձեռնարկել դեպի Վրաստան և Եվրոպա կապուղիներն ամրապնդելու վերաբերյալ։ Հոկտեմբերին Հնդկաստանում անցկացվում էր գլոբալ ծովային գագաթնաժողովը Մումբայ խոշոր նավահանգստային քաղաքում։ Գագաթնաժողովի շրջանակում կայացած կլոր սեղանի ժամանակ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ելույթ էր ունեցել Հայաստանը տարածաշրջանային հաղորդակցության խաչմերուկ վերնագրով։ Նախարարն ընդգծել էր, որ Հայաստանը լինելով դեպի ծով ելք չունեցող երկիր, որի սահմանները արևելքից և արևմուտքից 3 տասնամյակ շարունակ ցամաքային շրջափակման մեջ են, հանդիսանում է տարածաշրջանային և միջսահմանային ներառական և անաչառ կապի խթանման հավատարիմ ջատագով։ Նախարարի խոսքով Հայաստանը մեծապես շահագրգռված է զարգացնելու երկխոսությունը և համագործակցությունը Հյուսիս-Հարավ միջազգային տրանսպորտային միջանցքի, Չաբահար նավահանգստի զարգացման ծրագրի, ինչպես նաև Պարսից ծոց, Սև ծով միջազգային տրանսպորտային և տարանցիկ միջանցքի շրջանակում, որտեղ վերջինը կարող է հաջողությամբ ներառվել Հյուսիս-Հարավ միջազգային տրանսպորտային միջանցքում։ Գիտակցելով Հարավային Կովկասում առևտրատրանսպորտային հաղորդակցության բոլոր ուղիների բացման կարևորությունը, Հայաստանը տարածաշրջանում բարգավաճման և կայունության ապահովման նպատակով
Կառուցողականորեն ներգրավվել է երկխոսության և քննարկումների մեջ և պայմանավորված Հարավային Կովկասում հաղորդակցությունների բացման շուրջ քննարկումներով ներկայացրել է հայկական խաչմերուկ նոր հայեցակարգը, որն իր հերթին ունի միջազգային լոգիստիկ շղթաներում լուրջ փոփոխություն մտցնելու և միջազգային բեռնափոխադրումների առումով տարածաշրջանի նշանակությունը վերականգնելու հսկայական ներուժ, ասել էր նախարար Սանոսյանը. Դեռևս 2021 թվականի հոկտեմբերի 12-ին Հայաստան այցելած Սնդկաստանի արտգործնախարարը Երևանում բարձրաձայնեց Սնդկաստան-Իրան-Հայաստան երթուղու մասին. Թե Հնդկաստանը, թե Հայաստանը հանդիսանում են միջազգային տրանսպորտային միջանցքի անդամ, որը հեռանկար ունի կապակցվածության զարգացման համար։ Պարոն Միրզոյանն ու ես քննարկեցինք հետարկությունը, որը դրսևորել է Հայաստանը Ջավահար նավահանգստի օգտագործմանը Իրանում, որը մշակվել է Հնդկաստանի կողմից։ Նաև առաջարկեցինք, որպեսզի Ջավահար նավահանգիստը օգտագործվի որպես միջազգային տրանսպորտային միջանցքի հանգույց։ Մենք նաև կարող ենք դիտարկել որևէ այլ նախաձեռնություն, որը արտացոլում է մեր երկու երկրների հետարկությունները։ Ամիսներ առաջ Երևանում տեղի ունեցան արտգործնախարարությունների մակարդակով երակողմ քաղաքական խորհրդակցություններ։ Իդեպ Մումբայի վեհաժողովին ներկա եղել նաև Հայաստանի էկոնոմիկայի փոխնախարարը, որն այնտեղ հանդիպել է Հնդկական նավահանգիստների ասոցիացիայի Մումբայի նավահանգստի տնօրենի հետ։ Քննարկել են Մումբայի նավահանգստի միջոցով տարածքի բեռնափոխադրումների իրականացման հարցեր։ Նոյեմբերին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը չեր հերքել հնդկական զենքը Հայաստան տեղափոխելու լոգիստիկ խնդիրները։ Նրա տեղակալ մնացական Սաֆարյանը հնդկական Economic Times-ին տված հարցազրույցում հայտնել էր, թե Հայաստանը դիմել է Իրանին այդ երկրի հարավարևելքում գտնվող Չաբահար նավահանգստով հասանելիություն ստանալու Հնդկաստանի և ասիական այլ երկրների հետ համագործակցությունը խորացնելու համար։ Թե ինչպես Չաբահար նավահանգիստը կարող է օգնել Հայաստանին, պարզել է իմ գործընկեր Հայկ Հովանիսյանը։ Այն, որ Հայաստանը հետաքրքրվում է իրանական Չաբահար նավահանգստով, դեռևս 2021-ի հոկտեմբերին իրանական ԹԱՍՆ-ի գործակալությանը տրված հարցազրույցում հայտնել էր Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Գրիգորյանն ասել էր, որ 2021-ի սեպտեմբերի վերջին Հայաստանի կառավարությունը հաստատել է Հյուսիս հարավի Սիսյանից մինչև Իրանի սահման ճանապարհի ծրագիրը։ Այս ծրագիրը 1 միլիարդ դոլարից ավելի արժե և ամբողջովին փոխելու է տարածաշրջանի ենթակառուցվածքները։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նշել էր, որ ծրագիրն իրականացնելուց կառավարությունն իր մտքում ունի նաև Չաբահարի նավահանգիստը Սևովին կապելու կարևոր ենթակառուցվածքային հանգույց դառնալու միտքը։ Ըստ քարտուղարի, ծրագիրը մեծ հնարավորություն է տալու, որպեսզի Հայաստանի և Իրանի միջև ապրանքաշրջանառությունը մեծանա։ Արդեն այս տարվա մայիսին վարչապետը որոշեց, որ միջազգային բեռնափոխադրումների մուլտիմոդալ արագընթաց երթուղու գործարկման և իրանական Չաբահար նավահանգստում օպերատոր դառնալու հարցը քննարկելու նպատակով ստեղծվի միջգերատեսչական աշխատանքային խումբ։ Չաբահարն իրանական աչքին նավահանգիստն է, որը 2020-ին ներգրավեց օտար երկրյա օպերատորների։ Իրանի հարավարևելքում գտնվող Չաբահար նավահանգիստը երկրին հնարավորություն է տալիս զարգացնել տնտեսական և առևտրային հարաբերությունները հարևան երկրների հետ։ Հատկանշական է, որ Հնդկաստանը Չաբահարի առաջին օտար երկրյա օպերատորն է։ Չաբահարն ունի նավահանգստային ենթակառուցվածք և ռազմավարական սարքավորումներ տարեկան մինչև 15 միլիոն տոննա ապրանք բեռնաթափելու և բեռնելու համար։ Զահեդան Չաբահար երկաթուղու ավարտով այս նավահանգիստը լավելի է ընդլայնվելու։ Չաբահար նավահանգիստը կարող է առանցքային դեր խաղալ կենտրոնական Ասիայի երկրներից ապրանքների տեղափոխման գործում, շնորհիվ իր ռազմավարական դիրքի։ Չաբահարի նավահանգիստն ամենաէժան, անվտանգ և հուսալի միջոցն է աշխարհի երկու ամենաբազմամարդ շուկաները միացնելու համար, այդ թվում Հնդկական օվկիանոսի 21 երկիր մոտ 2 միլիարդ բնակչությամբ և կենտրոնական Ասիայի, Կովկասի և Արևելյան Եվրոպայի մոտ 800 միլիոն բնակչությամբ երկրները։ Եթե Հայաստանի մտահղացում իրականություն դառնա, մայրուղու շինարարության ավարտից հետո 2-ից 3 օրվա ընթացքում հնարավոր կլինի Չաբահար, Բանդար Աբաս և իրանական այլ հարավային նավահանգիստներից բեռները հասցնել Սևծովի վրացական նավահանգիստներ, հետագայում շարունակելով երթուղին մինչև Եվրոպա։
Moskvայում դեկտեմբերին Ռուսաստանի եւ Իրանի նախագահների հանդիպմանը քննարկվել էր երկու երկրների միջև երկաթուղային հաղորդակցությունը։ Ուշագրավ է, որ հայկական մամուլի որոշ միջոցներ տարբեր փորձագետներ տեղեկություններ էին տարածել, թե Ռուսաստանի եւ Իրանի նախագահները քննարկել են Հայաստանի տարածքով անցնող հյուսիսարավ մայրուղին։ Խոսքն իրականում Հայաստանը շրջանցող նախագծի հարավից Իրանի չաբահար նավահանգիստը հյուսիսում Ռուսաստանի Սանկտպետերբուրգ քաղաքին միացնող շուրջ 7200 կիլոմետր երկարություն ունեցող երկաթուղային գծի մասին է, որը որոշվել է պետք է անցնի Ադրբեջանով։ Այդ երկաթուղով են անցնելու Հնդկաստանի, Շրիլանկայի ու հարավում բազմաթիվ այլ երկրների բեռները։ Չինաստանն էլ ակնկալում է, որ Եվրոպայի հետ տարեկան շուրջ 800 միլիարդ դոլարի ապրանքաշրջանառության մի մասը կարող է անցնել այդ ճանապարհով։ Իսկ հյուսիսում եւ արևմուտքում այն պետք է ձգվի մինչև Եվրոպա։ Նախորդ տարի Ռուսաստանի եւ Իրանի նախագահները մասնակցել էին Իրանում Ռեշտաստարա երկաթուղային հատվածի ստեղծման համաձայնագրի ստորագրման արարողությանը։ Պուտինն արարողությանը միացել էր տեսակապով։ Փաստաթղթի համաձայն Մոսկվան եւ Թեհրանը համատեղ կֆինանսավորեն նախագծման շինարարական աշխատանքները, ինչպես նաեւ ապրանքների եւ ծառայությունների մատակարարումները։ Համաձայնագիրը ստորագրել են Ռուսաստանի տրանսպորտի նախարար Վիտալի Սավելևը եւ Իրանի ճանապարհների եւ քաղաքաշինության նախարար Մերդադ Բազերփաշը։ Ռեշտաստարա գծի երկարությունը կկազմի 170 կիլոմետր։ Այն անհրաժեշտ է հյուսիս-հարավ միջազգային փոխադրամիջանցքից համակային հատվածները միացնելու համար, ինչը թույլ կտա բարձրացնել Անդերկասպյան երթուղու տնտեսական արդյունավետությունը։ Ենթադրվում է, որ Ռեշտաստարա գիծը կկառուցվի Մոսկվայի եւ Թեհրանի մասնակցությամբ, իսկ Իրանի Աստարա եւ Ադրբեջանի Աստարա գիծը Մոսկվայի, Թեհրանի եւ Բաքվի մասնակցությամբ։ Նոր միջանցքով իրականացվող փոխադրումները մրցակցային լուրջ առավելություններ կունենան։ Մասնավորապես այս նոր ուղով բեռների փոխադրումը Սանկտպետերբուրգից Մումբայ կտևի 10 նոր ավանդական տրանսպորտային երթուղիների 30-ից 45 օրերի համեմատ, ասել էր Ռուսաստանի նախագահը։ Ռուսաստանի դեմ սահմանված պատժամիջոցների պայմաններում Ադրբեջանի եւ Իրանի տարածքով ասիական երկրների հետ կապող այս նոր ուղին Մոսկվայի համար կարող է կենսական նշանակություն ունենալ։ Դա է պատճառը, որ Ռուսաստանը պայմանագրով պարտավորվել է 1 միլիարդ 300 միլիոն եվրոյի միջպետական վարկ տրամադրել Իրանին։ Իրանի հյուսիսով անցնող այս երկաթուղու շինարարությունը կմեկնարկի արդեն այս տարի եւ կտևի 4-ից 5 տարի։ Ռեշտաստարա երկաթուղու շինարարության մասին ռուս-իրանական համաձայնագրի ստորագրումից հաշված ժամեր անց Վաշինգտոնը զգուշացրել էր, եթե հյուսիս-հարավ տրանսպորտային միջանցքը օգտագործվի արևմուտքի կողմից սահմանված պատժամիջոցները շրջանցելու համար, ամերիկյան նոր սանկցիաները չեն ուշանա։ Անցյալ տարեվերջին ավելի ստույգ դեկտեմբերի 27-ին Հնդկաստանի արտգործնախարարը բանակցում էր Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի հետ։ Ջայշանկարը բանակցությունների ավարտին հայտարարել էր, որ Եվրասիական տնտեսական միությունը եւ Հնդկաստանը 2024-ի հունվարից կսկսեն բանակցություն ազատ առևտրի ընդլայնված համաձայնագրի շուրջ։ Հիշեցնենք, որ անցած տարվա դեկտեմբերի 25-ին ԵԱՏՄ-ն այդպիսի համաձայնագիր կնքեց Իրանի հետ։ Իդեպ ուշագրավ է, որ Հնդկաստանի նախարարի Մոսկվայից առաջ դեկտեմբերի 2-ի երեկոյան Լավրովի հետ հեռախոսազրույց էր ունեցել Իրանի նախարար Աբդուլլահյանը։ ԵԱՏՄ Հնդկաստան գործակցության հարցում էական նշանակություն է ունենալու Իրանը հյուսիս-հարավ երթուղու տրամաբանությամբ։ Այստեղ անշուշտ կան նաև Ադրբեջանի դերը։ Այս հանգամանքը պետք է ռազմավարական մտորումների առիթ լինի Հայաստանի եւ Վրաստանի համար։ ԵԱՏՄ Հնդկաստան ազատ առևտրի ընդլայնված համաձայնագրի գործընթացը, որը անշուշտ կպահանջի տևական ժամանակ, թերևս տարիներ, կարևոր է Հայաստանի համար, հաշվի առնելով Հայաստան-Հնդկաստան հարաբերության խորացման միտումները։ Հայաստանի համար դա կլինի Հնդկաստանի հետ փոխշահավետ աշխատանքի ընդլայնման հնարավորություն, ընդ որում ոչ միայն բանակցության արդյունքի, այլ ինքնին գործընթացի ռեժիմում եւս։ Միաժամանակ կասկածից վեր են նաեւ, որ Ադրբեջանը կփորձի հյուսիս-հարավի տրամաբանության մեջ իր դերն իրացնել նաեւ հենց Հայաստան-Հնդկաստան փոխհարաբերության խորացման թիրախավորման համար, հաշվի առնելով նաեւ Երևանի եւ Դելիի միջև հարաբերության ռազմաքաղաքական
Բաղադրիչը։ Միևնույն ժամանակ կասկածից վեր է, որ Բաքուն իր այդ ճանապարհային նշանակությունը օգտագործելու է արևմուտքից հնարավորինս բարձր գին կորզելու նկատառումով։ Մեծ հաշվով Ադրբեջանը փորձում է այդ հանգամանքները դարձնել ռեգիոնալ նշանակության տերության կարգավիճակ ստանալու միջոց, փորձելով այդ կերպ առնվազն շոշափելիորեն բարձրանալ Կովկասյան երյակից մեկը լինելու աստիճանից։ Այդ ընդգրկումներն են նաև, որ Հայաստանին ու Վրաստանին պետք է տան ռազմավարական մտորումի առիթ, ձևավորելով որոշակի ընդհանուր շահեր։ Եթե Երևանն ու Թբիլիսին գտնեն հյուսիս հարավի ադրբեջանական դերակատարմանը այլընտրանք ձևավորելու կարողություն, կամք հերատեսություն և իմաստություն, ապա դա շոշափելիորեն կնպաստի Կովկասյան ռեգիոնում ուժերի հավասարակշռմանը, այդ թվում նաև ինքնիշխանության ռեսուրսի իմաստով։ Ի դեպ, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հրավիրվել է Հնդկաստան որպես գլխավոր հյուր մասնակցելու 2024 թվականի հունվարի 26-ին Հնդկաստանի օրվա տոնակատարություններին։ Ավանդաբար Հնդկաստանը միջոցառմանը հրավիրում է օտարերկրացի բարձրաստիճան հյուրերի։ Եվ այս պահին զրուցելու եմ քաղաքագետ Արմեն Վարդանյանի հետ։ Պարոն Վարդանյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Եվ հենց սկզբից հասկանանք, Չաբահարի նավահանգիստը որքանով կարող է օգուտներ բերել Հայաստանին, ընդհանրապես ինչ կտա այն մեզ համեցեք։ Պետք է ասեմ, որ սա չափազանց կարևոր նախագիծ է։ Չաբահարի նավահանգիստը Հնդկաստանը վերցել է իր հովանու ներքո, այսպես ասեմ, այնտեղ մեծ, շատ մեծ քանակի մեծ չափերի ներդրումներ է կատարել, որովհետև Հնդկաստանը խնդիրներ ունի Պակիստանը շրջանցելու եւ դրանով Իրանի տարածքով ասիական եւ եվրոպական երկրներ դուրս գալու, ու այստեղ շատ կարեւոր է, որ մենք էլ կարողանանք օգտվել այս չափազանց մեծ մեգա նախագծից եւ կարողանանք մենք էլ մեր շահերը այստեղից ստանալ։ Ասում որ այս նախագծի վրա, այս հանգստի վրա բավականին մեծ գումարներ է ծախսվել Հնդկաստանի կողմից, և սա նշանակում է, որ Հնդկաստանը մեծ ծրագրեր ունի այս նավահանգստի հետ կապված, և մենք էլ պետք է մեր ծրագրերը առաջարկենք հնդկական և իրանական կողմին, որպեսզի կարողանանք ավելի գայթակղիչ լինել տարանցիկ երկիր դառնալու ճանապարհին։ Ավելի գայթակղիչ լինելու համար ինչ է պետք անի Հայաստանի Հանրապետությունը։ Կարևորը, ամենակարևորը իհարկե ենթակառուցվածքներ կառուցելն է, ճանապարհներ կառուցելը, որովհետև մենք էլ պետք է մեր երկրի տարածքում գործող ճանապարհները դարձնենք միջազգային բարձր մակարդակի, Հայաստանի տարածքում գործող հյուսիսարավը արագ տեմպերով կառուցենք և այդ ճանապարհը հասնենք մինչև Իրանի սահման։ Այնտեղից արդեն բնականաբար իրանական կողմը անելիքներ ունի և ես վստահ եմ, որ Իրանն էլ իր հերթին մեզ ներդրումներ կկատարի։ Իրանը Ռուսաստանի հետ պայմանագիր ստորագրեց նոր երկաթուղու կառուցման համար, դա ինչպես նշվում է, անցնելու է Ադրբեջանի տարածքով, հետևաբար այն մեզ համար վտանգ չի ներկայացնում։ Դե իհարկե որոշ չափով վտանգ ներկայացնում է, բայց Հայաստանը այստեղ մեծ հաշվով անելիք չունի, մենք էլ պետք է մեր, այսպես ասեմ, հակադիր, հակնդեմ, այսպես ասեմ, նախագծերը ներկայացնենք իրանական կողմին, որպեսզի Հայաստանի տարածքով մեծ քանակի բեռնափոխադրումներ իրականացնեն։ Ադրբեջանը ունի իր գրավչությունը նույնպես, չպետք է ներգնահատել, դա այն է, որ Ադրբեջանի տարածքով ավելի հեշտ է դուրս գալ Ռուսաստան Իրանից, և բացի այդ էլ այնտեղ Վրաստան կամ այլ երրորդ երկրի խնդիր չի առաջանում, բայց պետք է ասեմ, որ այդ ղազմին ռեշտ աստարա երկաթգիծը, որը մասին այնպես քննարկվում է, արդեն 2 տարի է խոսում է դրա մասին, բայց դեռևս այդպես մեծ առաջընթաց չկա այդ ուղղությամբ։ Իրանական կողմը կառուցել է ղազմին ռեշտ հատվածը, բայց ռեշտ աստարա հատվածը մոտ 300 կիլոմետր է, դա չի կառուցվում,
չնայած դրա մասին շատ է խոսում, ժամանակին ես շնորհ նաև Ադրբեջաններ 500 միլիոն դոլարի բարկ տրամադրել Իրանին, որպեսզի երկաթուղու այդ հատվածը կառուցի, բայց կարծես թե սայլը տեղի չի շարժվում, կամ աշխատանքներ չեն արվում, կամ էլ փոքր ծավալներով են արվում, եւ ղազմին ռեշ 10 տարա այդ երկաթգծի ռեշ 10 տարա հատվածը դեռևս չի կառուցվում, այլ ինչպես արդեն նշվեց, Ռուսաստանն է փորձում 1 միլիարդ դոլար բարկ տրամադրել, որպեսզի այդ երկաթգծը կառուցվի, բայց տեսնենք, չգիտեմ ինչքանով դա իրատեսական է, ամեն դեպքում չպետք է մենք վերագնահատենք, այն որ այդ երկաթգծի վրա մեծ գումարներ են ծախսում, սա փաստ է, եւ մենք էլ մեր քայլերը պետք է անենք, որպեսզի մեր տարածքով էլ տեղ ունենան միջազգային բեռնափոխադրումներ։ Եվ պարոն Վարդանյան, հասկանանք ինչու Իրանը գնաց այդ համաձայնությանը։ Իրանին էլ է ձեռնատու, Իրանն էլ միջազգային մեկուսացման մեջ է, Իրանն էլ է պետք նորանոր շուկաներ, եւ ռուսական շուկան Իրանի համար էլ շատ կարեւոր մեծ շուկա է, Իրանն էլ փորձում է արտահանել իր ապրանքները դեպի Ռուսաստան, եւ բնականաբար պետք է նաեւ այդ տարբերակը դիտարկի։ Հայաստանը նշում է, որ բնականաբար շահագրգռված է սեփական իրավազորության շրջանակում խաղաղության խաչմերուկ նախագծի իրականացմամբ։ Այս խաղաղության խաչմերուկը ինչ է տալու եւ ինչով է առանձնանալու։ Ես անկեղծ ասած շատ թերահավատ եմ, որ ծրագիրը կիրագործվի, որովհետեւ ադրբեջանական կողմը, ինչպես արդեն բազմից ենք նկատել, ցանկանում է միջանցք ստանալ, որտեղ որ հայկական կողմը իրավազորություն չի ունենա, հայկական կողմը չի վերահսկի իր տարածքով անցնող այդպես բեռնափոխադրումները, այնտեղ վերահսկողություն չի սահմանի, եւ կարծես թե այս ուղղությամբ այսպես տեղաշարժել լուրջ չկա։ Իհարկե հայկական խաչմերուկը ասենք գրավիչ նախագիծ է, բայց կարծում եմ գործնականում այն կյանքի չի կոչվի։ Իրատեսական չեք համարում։ Հայաստանը նաև մենք ինչպես նշեցի թողարկման ընթացքում ունի լոգիստիկ խնդիրներ, հնդկական զենքը չաբահարով բերելու անհրաժեշտություն ունենք, եւ դա արդյոք իրատեսական է համարում։ Ես կարծում եմ զենքը ավելի ճիշտ կլինի օթային ճանապարհով եւ վերեն, եւ ավելի տրանսպորտային տեսանկյունից ավելի եկամ ավելի քիչ ծախսատար եւ ավելի անվտանգ կլինի, եւ դա չնայած մասնագետների հետ պետք է խորհրդակցել, ես չեմ կարող ստուգ նշել, թե տրանսպորտային առումով, այսինքն օթային, թե ծովային կամ ցամաքային ճանապարհն է ավելի քիչ ծախսատար, բայց իմ կարծիքով ավելի ճիշտ է օթային ճանապարհով վերել այդ զենատեսակները։ Պարոն Վարդանյան, շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Մեր հեռուստատեսողներին հիշեցնեմ, զրուցում էի քաղաքագետ Արմեն Վարդանյանի հետ։ Եվ շարունակենք, Եվրախորհրդարանը որոշել է դիտորդներ չուղարկել փետրվարի սկզբին Ադրբեջանի նախագահական ընտրություններին։ Այս մասին ասվում է Եվրախորհրդարանի առաջատար պատգամավորների հայտարարությունում։ Դեկտեմբերի 7-ին Իլհամ Ալիևն արտահերտ նախագահական ընտրությունների անցկացման մասին հրամանագիր էր ստորագրել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովին հանձնարարվել էր ապահովել ընտրությունների անցկացումը օրենքով սահմանված կարգով։ Ադրբեջանում հերթական նախագահական ընտրությունները նախատեսված էին 2025 թվականի հոկտեմբերին։ Ադրբեջանում նախորդ նախագահական ընտրությունները տեղի են ունեցել 2018 թվականի ապրիլի 11-ին։ Այդ ընտրությունները միջազգային դիտորդները գնահատել էին ոչ մրցակցային, մասնավորապես ԵԱԿ դիտորդների համոզմամբ Ադրբեջանում ազատ եւ արդար ընտրությունների անցկացումն անհնարին է։ Իսկ սկզբանե քվյարկությունը նախատեսված էր նույն տարվա հոկտեմբերին, սակայն 2003 թվականից երկրի կառավարման ղեկը ձեռքում պահող Իլհամ Ալիևը որոշել էր ընտրություններն անցկացնել մի քանի ամիս շուտ։ Հիմնական ընդդիմադիր ուժերը բոյկոտել էին դրանք, պատճառաբանելով, որ Ալիևի անակնկալ որոշման պատճառով պատրաստվելու ժամանակ չունեն։
Առանց լուրջ մրցակցային պայքարի Իլհամ Ալիևն այդ պաշտոնում վերընտրվել էր 4-րդ անգամ, բայց արդեն 7 տարի ժամկետով։ Երկրի ղեկավարի պաշտոնավարման ժամկետը երկարաձգվել էր 2016-ի սահմանադրական փոփոխություններով։ Մայր օրենքում փոփոխությունները Ալիևին թույլ տվեցին նաև կնոջը նշանակել երկրի փոխնախագահ։ Նախորդ ընտրությունները ոչ մրցակցային գնահատելուց հետո եվրոպական առաջատար կառույցն այժմ էլ հրաժարվում է ընդհանրապես դիտորդներ ուղարկել։ Եվրախորհրդանի այդ որոշումն արհամարանք է Ալիևի հանդեպ, թե ծառայություն կամ նվեր։ Իհարկե, Ադրբեջանի նախագահ հազիվ թե նեղ սրտի, որ Եվրախորհրդարանը, որը նախորդ 2 տարիներին ընդունել է Բաքվի համար մի քանի տհաճ բանաձև, դիտարկի իր արտահերթ ընտրությունը։ Բայց նաև տարօրինակ է, որ կառույցը որոշել է բաց թողնել այդ հնարավորությունը։ Եվրախորհրդանի պատգամավորները կարծում են, որ Ալիևը չի ունենա որևէ խնդիր հետևաբար զանգվածային կեղծիքի անհրաժեշտություն։ Ըստ այդմ, չեն ուզում լինել նրա տրիումֆի վկաներ, թե այստեղ դեր է խաղում այն, որ 2024 թվականը ընտրական տարի է հենց Եվրախորհրդանի համար ևս։ Հետևաբար, դրա պատգամավորներն ավելի շատ հուզում է սեփական ընտրությունը կամ նրանց, ովքեր չեն փորձելու ևս մեկ անգամ իրենց առաքելության ավարտին, չեն ուզում ոչինչ։ Բարդ է ասել, բայց ընթացիկ տարում հեռացող Եվրախորհրդանի պարագայում գլխավոր հարցն անշուշտ այն չէ, թե ինչու են որոշել չդիտարկել Ադրբեջանի նախագահի արտահերթ ընտրությունը, այլ այն, թե ինչու օրինակ Լեռնային Ղարաբաղի հայության հանդեպ էթնիկ զտման, հակամարտկային քաղաքականություն իրականացնող Ադրբեջանի հանդեպ դեկլարատիվ բանաձևերի ծանդին, այդպես էլ չանցան եւ չփորձեցին ընդունել բանաձևեր, որոնք Եվրահանձնաժողովին, Եվրամիության գործադիր կառույցին կթելադրեին Բաքվի հանդեպ այլ որակի քաղաքականություն։ Քաղաքականություն, որը գործնական մակարդակում կհամապատասխաներ եվրոպական արժեհամակարգային, ինչպես նաև Եվրոպայի խորհրդի ստանդարտների որակին, որի անդամ է նաև Ադրբեջանն ու որին անդամակցելիս պարտավորվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարգավորել խաղաղ ճանապարով։ Եթե Եվրամիությունը գործուն մակարդակում դրսևորեր Ադրբեջանի հանդեպ այդ ամենն համարժեք քաղաքականություն, ապա մեծ է հավանականությունը, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ իրադարձությունների զարգացումը կունենար որոշակիորեն այլ բնույթ։ Իհարկե, հարցը հնչում է ռետորական, քանի որ բոլորն են հասկանում ռեալ պոլիտիկի պարագան։ Եվրամիությունն առաջնորդվեց դրանով, ինչով առաջնորդվում են բոլոր ուժային կենտրոնները, որ այս կամ այն էական շահն ունեն Կովկասում։ Այստեղ թերևս հետևության կարիք ունեն Եվրոպայում ապրող մեր հայրենակիցները, որոնց մի զգալի մասը եվրոպացի ընտրող է, այլ կերպ ասած՝ նաև Եվրախորհրդարան ընտրող։ Անշուշտ նրանց թիվը բավականին փոքր է ընդհանուր եվրոպական ընտրողների հանդրագումարում, բայց ամենայն դեպս ընտրական աշխուժություն ձևավորելիս թերևս պետք է դիրքորոշումներն ու վարքագիծը մշակվեն հենց ռեալ պոլիտիկով, հաշվի առնելով, չբավարարելով դեկլարատիվ պատմությունները։ Իսկ մինչև այդ 3 մեկնարկել է արտահերթ նախագահական ընտրությունների նախընտրական քարոզարշավը։ Այն կտևի մինչև փետրվարի 6-ը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հունվարի 9-ին գրանցել էր 7 թեկնածուների նախապես առաջադրման մասին հայտարարած 17 թեկնածուներից։ Ովքեր են Ադրբեջանի նախագահի թեկնածուները, պարզել է իմ գործընկեր Հայկ Հովանիսյանը։ Որպես նախագահի աթոռի գլխավոր հավակնորդ դիտարկվում է Իլհամ Ալիևը, որն արդեն շուրջ 20 տարի անընդմեջ ղեկավարում է Ադրբեջանը և ում առաջադրել է իշխող ԵՆ-ի Ադրբեջան կուսակցությունը։ Թեկնածուներից համայն Ադրբեջանի ժողովրդական ճակատ կուսակցության ղեկավար Ուդրատ Հասանգուլիևը նախագահական աթոռի համար պայքարում է 2003 թվականից, մասնակցել է բոլոր ընտրություններին որպես թեկնածու, սակայն ամենաշատ ձայնը, որը նա ստացել է, եղել է 3%-ը։ Թեկնածուներից մեծ Ադրբեջան կուսակցության նախագահ Էլշադ Մուսաևը ևս առաջադրվել էր 2003 թվականին, սակայն կենտրոնական ընտրական հանձնաժողովը չէր գրանցել նրա թեկնածությունը։ Գրանցված մյուս թեկնածուներից Մեջլիսի պատգամավոր և սոցիալական հետազոտությունների կենտրոնի խորհրդի նախագահ Ջահիթ Օրջուն 2018 թվականին մասնակցել էր նախագահական ընտրություններին, ստանալով 3.11% ձայն։
Մեջլիսի եւս մեկ պատգամավոր Ռազի Նուրալլաևի տեխնացությունն առաջադրել է իր ղեկավարած ազգային ճակատ կուսակցությունը։ Նախագահի պաշտոնին է հավակտում նաև մեծ արարոն կուսակցության ղեկավար եւ Մեջլիսի պատգամավոր Ֆազիլ Մուստաֆան։ Նա մասնակցել է 2008 թվականի նախագահական ընտրություններին հավաքելով 2.43% ձայն։ Որպես անկախ տեխնացու մասնակցելու է 2023 թվականի ապրիլի 1-ից կուսակցությունների մասին նոր օրենքի ընդունումից հետո գործունեությունը դադարեցրած Ադրբեջանի լիբերալ դեմոկրատական կուսակցության նախկին ղեկավար Ֆաուդ Ալիևը։ 2008 թվականի նախագահական ընտրություններին Ալիևը զբաղեցրել էր 6-րդ տեղը հավաքելով 0.77% ձայն։ Ադրբեջանի ինդիմադիր ուժերը բոյկոտել են ընտրությունը, պնդելով, որ դրանց արդյունքներն արդեն որոշված են։ Իրավապաշտպաններն ուշադրություն են հրավիրել այն հանգամանքին, որ առաջադրված տեխնացուներն ուղղակի կամ անուղղակի կապեր ունեն իշխանությունների հետ, իսկ նրանց մեծ թիվն ունի մրցակցային ընտրությունների պատրանք ստեղծելու նպատակ։ Ադրբեջանի դասական ժողովրդական ճակատ ընդդիմադիր կուսակցությունը դեկտեմբերի 23-ին կայացած արտահերթ համագումարում որոշել էր չմասնակցել նախագահի ընտրություններին։ Նշել են, թե այս որոշումը պայմանավորված է երկրում արդար քաղաքական մրցակցության համար պայմանների բացակայությամբ։ Արտահերթ նախագահական ընտրությունները բոյկոտելու մասին էր հայտարարել նաև Մուսաբաթ կուսակցությունը։ Ադրբեջանի առաջատար ընդդիմադիր կուսակցության ժողովրդական ճակատի առաջնորդ Ալի Քերիմլին ազատության ադրբեջանական ծառայության հետ զրույցում նախագահական արտահերթ ընտրությունների մասին որոշումը բնորոշել էր որպես անակնկալ ռազմական գործողություն սեփական ժողովրդի դեմ։ Մուսաբաթ կուսակցության նախագահ Արիֆ Հաջիլին էլ պնդել էր, թե արտահերթ նախագահական ընտրությունների գնալու անհրաժեշտություն պարզապես չկա։ Ադրբեջանում 3-2 պայթյուն է որոտացել։ Սումգայիթ քաղաքի հանրակացարանի շենքում տուժել է 4 հոգի։ Ավելի վաղ Բաքվի Բինաղադինյան շրջանի կահույքի արտադրամասում պայթյուներ եղել, զոհվել էր 6 մարդ, ընդհանուր առմամբ տուժել է 24 անձ։ Պատահարների բնույթի եւ պատճառների մասին ոչ մի տեղեկություն չի հաղորդվում։ Ինչ է տեղի ունեցել իրականում, եթե պաշտոնապես ընդունվում է, որ հրդեհը հետևել է պայթյունին։ Պատահարն արձանագրվել է Ադրբեջանում նախընտրական քարոզարշավի մեկնարկի օրը։ Թեև տպավորություն է, որ արտահերթ ընտրությունները ոչ մի ինտրիգ չեն ունենա, տարբեր աղբյուրներից ստացվող տեղեկությունները վկայում են, որ Բաքվում ներքին լարվածություն է։ Եվ զրուցելու եմ իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ համակարգող Դանիել Իոնիսյանի հետ։ Պարոն Իոնիսյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ողջույն, միշտ հաճելի է ձեր եթերում խոսելը։ Եվրախորհրդանը որոշել է դիտորդներ չուղարկել Ադրբեջանի նախագահական ընտրություններին։ Նախորդ ընտրությունները, հիշում եք, ոչ մրցակցային գնահատելուց հետո եվրոպական առաջատար կառույցն այժմ էլ հրաժարվում է ընդհանրապես դիտորդներ ուղարկել։ Եվրախորհրդանի այդ որոշումն արդյոք արհամարանք է Ալիևի նկատմամբ, թե պարզապես ծառայություն, պարգև, նվեր համեցեք։ Չէ, իրականում ես չեմ կարծում, որ սա Ալիևի համար, Ալիևի միջազգային հեղինակության համար դրական բան է, բացարձակապես, որովհետև դիտորդ չուարկելը ինքնին նշանակում է, որ այդ երկրում այնպիսի մտնոլորտ է, որ առանձնապես դիտորդություն անելու համար չկան պատշաճ պայմաններ։ Սովորաբար հետևյալ կերպ է որոշումը կայացվում դիտորդներ ուղարկելու հետ կապված, ու ես գիտեմ ավելի դետալիզացված ՀԿ ժմիգը ինչպես է որոշում կայացնում, բայց մեծ հաշվով բոլոր այդ կառույցները նման ալգորիթմներով են որոշում։ Պարոն Իոնիսյանի հետ կապը կարծես ընդհատվեց, այս ընթացքում փորձենք վերականգնել։ Հիշեցնեմ, որ մենք խոսում էինք Ադրբեջանում փետրվարի 7-ին կայանալիք արտահերթ նախագահական ընտրություններից, ես թողարկման ընթացքում նշեցի, որ ընդդիմադիր կուսակցությունները հրաժարվել էին մասնակցել այս ընտրություններին և նշել էին, որ հենց ընտրությունների ելքը պարզիցել պարզ է, թե ընդհանրապես միջազգային հանրության և թե Ադրբեջանի հասարակության համար։ Մինչև պարոն Իոնիսյանի հետ կապը կվերականգնվի, կարճատև դադար։
Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, Էլդորադո.gt.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.gt.am, շահավետ է. Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում և վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։ Շառնակենք թողարկումը, պարոն Յունիսյանի հետ կապը վերականգնվեց և պարոն Յունիսյան, մենք խոսում էինք Ադրբեջանում փետրվարի 7-ին կայանալիք նախագահական արտահերտ ընտրություններից և նշեցի, որ Եվրախորհրդարանը որոշել է դիտորդներ չուղարկել Ադրբեջան, հասկանանք դա արհամարանք է Ալիևի նկատմամբ, թե պարզապես նվեր համեցեք։ Շնորհակալ եմ, չէ, ես չեմ կարծում, որ սա նվեր է Ալիևին, որովհետև ըստ էության ընտրությունները չդիտարկելու որոշումը ինքնին ենթադրում է, որ այդ երկրում մտնոլորտը այնպիսին է, որ հնարավորություն չի տալիս նորմալ դիտորդություն անել, եւ այդ դեպքում արդեն խոս գնալ ժողովրդավարական process-ների մասին չի կարող լինել։ Իհարկե, եթե դիտորդություն անեն, կարող են ինչ-որ մանրամասներ մատնացույց անել, թե կոնկրետ ինչն է խնդիրը, դիտորդություն չանելը նշանակում է, որ մեծ հաշվով ամեն ինչն է խնդիր, կարող է դետալները հայտնի չեն, թե որտեղ ինչ է կեղծեցին, որտեղ ինչ խնդիրներ եղավ, բայց ամեն ինչ մեծ հաշվով խնդիր է, մտնոլորտը ժողովրդավարական չի այլևս։ Եվ այս առումով պետք է ասեմ, որ միջազգային կառույցներով, օրինակ ԵԱՀԿ-ի ժմիգում, ես գիտեմ ինչպես են որոշումները կայացում ընտրությունների ժամանակ դիտորդություն անելու, եւ իրենց հիմնական գնահատման չափանիշներից մեկն այն է, թե որքանով այդ երկրում կա մտնոլորտ դիտորդություն անելու, եւ որքանով են այդ երկրի իշխանությունները ուզում, որ մենք անք դիտորդություն անենք։ Եվ երկու դիտորդությունը ենթադրվում է որպես մի բան, որ երկրի իշխանությունները ուզում են, որ միջազգային կառույցները գան դիտորդություն անեն, նախ խոսեն խնդիրների մասին, որպեսզի այդ երկիրը դրա հիման վրա հետագայում բարելավի իր օրենսդրությունը եւ պրակտիկան եւ հետագա ընտրությունները ավելի լավը լինեն, եւ երկրորդը նաեւ միջազգային հանրության համար օբյեկտիվ արձանագրի իրողությունները, հա, այդպիսի ջենտլմենական պայմանավորվածություն, որ երկրները կարող են իրար ընտրությունները դիտարկել եւ օբյեկտիվ տեղեկությունները ստեյության փոխանցել իրար մոտ եղած ընտրությունների մասին, դեռևս ֆրանս 30 տարի առաջ այնց չգրված ինչ-որ մի պայմանավորվածություն կար, որը մի շարք ժողովրդավարական ուղուց այնց էապես շեղված երկրներ ուղղակի անտեսում են, ինչպեսին է Բելարուսը, Ռուսաստանը, Ադրբեջանը, ես չեմ հիշում, օրինակ առաջինը Բելարուսն էր, թե Ռուսաստանը, մեծ հաշվով բոլորն էլ այդ ճանապարհով են գնում, բոլորն էլ հեռանում են ժողովրդավարական չափանիշներից, եւ սա ընդամենը, ոնց ասեմ, այո, իրենք զրկում են իհարկե եվրոպական համայնքին կամ ժողովրդավարական երկրների համայնքին տեսնելու այն դետալները խնդիրների, որոնք որ կան, բայց մյուս կողմից այդ չհրավիրելով իրենք արձանագրում են, որ
իրանք ժողովրդավարությամբ հետաքրքրված երկրներ չեն եւ դա նաեւ նշանակում է, որ որովից է պարագայում այդ ընտրությունները, որովից է չափանիշով չեն համարվելու ժողովրդավարական։ Սա բայց միաժամանակ չի նշանակում, որ արևմտյան երկրները չեն շնորհավորի Ալիևին։ Չի բացառվում, որ Ալիևին այդուհանդերձ որոշ շրջանակներ շնորհավորանքներ կան, որովհետև այդ շնորհավորանքների ավանդույթը շատ-շատ ավելի հին է, քան ժողովրդավարությունների ավանդույթը, հա, մոլորակի վրա։ Եվ ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականին, երբ որ Սերժ Սարգսյանը Երևանի ցույցերի ֆոնին այդուհանդերձ ազգային ժողովի կողմից ընտրվեց, ապրիլ 17-ին ընտրվեց վարչապետ, նա նույն Եվրոպական միությունը իրեն շնորհավորեց, այո, ուշացումով շնորհավորեց, այդ ուշացումը բավականին մեսիջ հղեցին, այդ ուշացումը տենց հստակ ու վերջ էր, բայց շնորհավորեցին իեջուկս Երևանում տեղի ունեցող ցույցերի, հա, կարծեմ ամսի 20-ին, 21-ին այդ շնորհավորանքը տեղ հասավ, հա, այսինքն Սերժ Սարգսյանի հրաժարականից մի 2-3 օր առաջ։ Նենց որ պետք չի սպասել, որ արևմտյան երկրները ասելու են, որ Ալիևը եկավ ու զավթեց իշխանությունը, չէ, հնարավոր է իրանք շնորհավորեն, միգուցե շնորհավորեն ոչ թե ընտրվելու կապակցությամբ, այլ ինագուրացիայի կապակցությամբ, այսինքն ինագուրացիային դա տեղի ունենա, բայց հավանաբար դա տեղի կունենա, պետք չի դրանից, չգիտեմ, շոկահարվել կամ հիասթափվել։ Դա շատ հին ավանդույթ է, դիվանագիտական հին ավանդույթ է, որ երկրները իրար տենց ուղերձներ են հղում, բայց չեմ կարծում, որ ինչ-որ մեկը ասի, որ այ դուք ժողովրդավարական ընտրություններով եկաք իշխանության։ Այ տենց բան չեմ կարծում, որ ինչ-որ մեկը ասի, նկատի ունեմ արևմտյան աշխարհը։ Պարոն Լյոնիսյան, Ադրբեջանում 3-2 պայթյուն է որոտացել, կան զոհեր, վիրավորներ, պատահարները արձանագրվել են նախընտրական քարոզարշավի հենց մեկնարկի օրը։ Սրանք արդյոք պատահական իրողություններ են և արդյոք Ադրբեջանում ներքին լարվածություն կա։ Գիտեք, ես չէի շտապի այս պատահարները կապելու քաղաքական պրոցեսների հետ, որովհետև Հայաստանում էլ էր դա, Հայաստանում հիշում եք, Սուրմալում, որ պայթեց, ինչ-որ մարդիկ հայտարարեցին, որ այ դա ռուսական ուժերն էր, դա բան էր։ Չէ, չփորձելով իհարկե նսեմացնել մի շարք քաղաքական ուժերի կամ մի շարք բևեռ աշխարհքաղաքական բևեռների, ոնց ասեմ, պականկության աստիճանը կամ պականկության վերջի բացակայությունը, հա, որ ամեն տեսակ իստորիության ունակ են, ես չեմ, չփորձելով դա նսեմացնել, բայց ես չեմ էլ ուզում, որ մենք ամեն ինչ վերագրենք դրա, հա, որովհետև ի վերջո շատ խնդիրներ տեղի են ունենում Հայաստանում, էլ Ադրբեջանում, էլ տեղի են ունենում ամենահասարակ անվտանգության կանոնները անտեսելու արդյունքում, հրդեհային անվտանգության, տեխնիկական անվտանգության, անվտանգության կանոններ կան, որոնք Հայաստանում համատարած անտեսում ենք, ադրբեջանցիք են անտեսում, ադրբեջանցիք են, շվեդ չեն, ֆին չեն, էլ իրանք էլ տենց, այդ հարցերում բավականին մեր նման են, իրանք էլ են անտեսում, իրանց մոտ էլ են դրա արդյունքում պատահարներ լինում, մարդիկ մահանում, ես չէի շտապի այդ իրադարձությունները կապել քաղաքական զարգացումների հետ, առավելևս ես չեմ կարծում, որ Ադրբեջանում իրապես մրցապայքարը լինելու, որովհետև մրցապայքարի համար ինչ որ ժողովրդավարական մինիմալ ժողովրդավարության մակարդակ է պետք։ Ադրբեջանում մինիմալ ժողովրդավարության մակարդակ չկա, այլ Ադրբեջանում ժողովրդավարության մակարդակը ավելի քիչ է, քան նույնիսկ Ռուսաստանում, հա, Ռուսաստանում, որտեղ ինչ որ բաներ տենց դեր մնացել են, կարող են մի շաբաթ հետո, մի ամիս հետո չլինեն, ինչ որ սենց ժողովրդավարության մնացորդներ շատ չնչին կան, էլի չեմ ասում ժողովրդավարական բռնապետական երկիր է իհարկե, բայց ինչ որ էլեմենտներ ժողովրդավարության կան, ինչ որ
ոնց ինչ որ ընդդիմադիրներ կան, ապա Ադրբեջանում ընդհանրապես նման բան չկա եւ դրան գումարվում է այն, որ նույնիսկ բռնապետական ռեժիմի կոնտեքստում, ի տարբերություն Ռուսաստանի, որտեղ Պուտինը պատերազմում ու եթե չի հաղթում, եթե չի պարտվում, ապա հաստատ չի հաղթում, էլի։ Իսկ Ալիևը ունի հաղթանակիր վրա գրված։ Եվ ես առումով ես չեմ կարծում, որ Ադրբեջանում իրապես կլինի մրցապայքար, ես չեմ կարծում, որ Ադրբեջանում ինչ-որ Ադրբեջանում ուղղակի ընտրությունները տենց միջոցառում են, որը որ տենց ավելի արարողակարգային միջոցառում է լինելու։ Ես կարծում եմ, որ Ալիևը առանց մեծ խոչընդոտների եւ այո, բնականաբար օգտագործելով մեդիա ռեսուրսները, օգտագործելով վարչական ռեսուրսները, օգտագործելով հազար ու մի բան, լրացնելով կամ լրացրած լինելով ընդդիմադիրներին եւ ազատ մամուլը, ազատ ընդդիմադիր ամեն տեսակի մամուլը, Ալիևը հանգիստ արձանագրելու է հաղթանակ։ Դա չի լինելու ժողովրդավարական, չի լինելու մրցակցային հաղթանակ, բայց դա լինելու է հաղթանակ։ Ես առումով, օրինակ, ես կարծում եմ, որ Պուտինին դա շատ ավելի դժվար կլինի, եւ նաեւ եթե կողքից նայում ենք, որտեղ Ռուսաստանում էլ ընտրությունները Ադրբեջանից 35-40 օր հետո են, չէ՞։ Ռուսաստանի իշխանությունները ընտրությունների մասին հիմա շատ ավելի շատ են մտածում եւ շատ ավելի ջանք են գործադրում ընտրությունների ուղղությամբ, քան թե Ադրբեջանի իշխանությունները։ Ադրբեջանի իշխանությունները շատ ավելի տենց արխային վիճակում են։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր հեռուստայի տողներին հիշեցնեմ, որ զրուցումը իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ համակարգող Դանիել Իոնիսյանի հետ։ Եվ 13:30-ից ամփոփում էի լրատվական օրվա մի քանի կարևոր իրադարձություններ, տաղավարում աշխատեց Արթուր Աղաբեկյանը, հետևեք մեր աշխատանքին առայժմ։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, Էլդորադո.gt.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.gt.am, շահավետ է! Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում եւ վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա եւ խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում եւ Play Market-ում։